Ռուդիկ Ալբերտի Սարխոշև, ազգությամբ ասորի։ Ծնվել է 1961 թվականին, ապրել է Կոտայքի մարզի Արզանի գյուղում։ Պատերազմի լուրն առնելուն պես կամավորագրվել է և 3 օր համարելուց հետո միայն մեկնել Հադրութ։ Անձնորաց պայքար է մղել թշնամու դեմ, վերջին զանգն անելով հոկտեմբերի 8-ին։ Զոհվել է 2 օր անց, անօթաչուի հարվածից, Հադրութի մերձակայքում, հանուն Արցախի ազատության։